Հայաստան աշխարհ, դու մերը եղար, ու մերը չեղար, դրա համար էլ մենք քեզ սիրեցինք սիրահարի պես, դու մերը եղար, ինչպես որ մերն է մեր երակներում հոսող արյունը, և մերը չեղար, ինչպես մերը չէ վարագասարի արևածակը, Սասնա անտառին իջնող մանանան, մշոդաշտերը շոյող սուսափը, դու մոտիկ եղար, սրտի տրոփը մեր կոշտը ձեռքերին հաղորդելու չափ, և հեռու եղար սահմանից այն կողմ, անիի կարմիրավերակներից մեզ երևացող մայր տաճարի պես։ Դու տակ հող եղար, մեր պիրկ խոփերի տենչանքին հլու, մեր գքվանքներից ծլարցակող հող, և միրաշ եղար, կապույտ, անշոշապ ու անբռնելի։ Մենք անվերջ հասնող, իսկ դու հեռացող, անվերջ հեռացող, Հայաստան աշխարհ, դու այդպես եղար, և դրա համար մենք քեզ սիրեցինք, ոչ հարազատի հանդարտիկ սիրով, այլ սիրածի պես, սիրահարի պես, ցավոտ, ցավախառը, երազով, լույսով երգող դխրությամբ, մերթ խռովելով, մերթ հաշտվելով, քո գրկում անգամ քեզ կարոտելով, քեզ կորցնելու ահից տակնապած, քեզ ունենալու խինդից երջանի, և բախտիդ համար անվերջ, ամեն պա մեռնել ապրելով, Հայաստան աշխարհ։